Ես հասկացա, որ գոնե այս ամառվա ընթացքում ամենակիչը Facebook-ը ինձ խանգարում է, եւ ես հրաժեշտ եմ տալիս Facebook-ին, չգիտեմ ինչքան ժամանակով, բայց ամենայն դեպս լիքը նոր պրոյեկտներ ենք ուզում սկսենք սեպտեմբեր ամսից, եւ ես ուզում եմ այս 2 ամիսը հուլիս, օգոստոս, ամենակիչը հուլիս, օգոստոս ու սեպտեմբեր եւ իմ ինչ որ չափով ինձ տալ հանգիստ եւ զբաղվել ավելի շատ ստեղծագործ աշխատանքով եւ պատրաստվել սեպտեմբերին նոր պրոյեկտներով, նոր քարոզչական պրոյեկտներով, եւ ուզում եմ ավելի հանգիստ լինել մի քիչ, այդ Facebook թերթելու ներվերս հանեմ, որովհետեւ այդ ինձ ջայնացնում է ու ինձ շատ վատ է իմ վրա անդրադառնում։ Այնտեղ կա երկրորդ էջ, որը page-ը ըստ էության ես դա չեմ վարում։ Մեր ժողովուրդը երբ որ մեզ բռնել էին, այդ page-ը վարում էին, հիմա էլ են իրանք վարում ինչ որ ձևով, եթե դա վարվում է like-ի page-ը, այդտեղ էլ չեմ լինելու։ Եվ իմ Telegram-ն է լինելու ակտիվ, Telegram-ում կփորձեմ օրվա ընթացքում իմ կարդացածներս share անել։